Са է, մենք պատրաստ ենք հիմա հարցերին պատասխանելու։ Անցնենք հարցերին, խնդրեմ Ազատություն ռադիոկայան։ Պարոն Օհանյան, երեք ազգային ժողովում է Ռուսաստանի Դաշնության դեսպանը, ձեր խմբակցությունը հանդիպում ունեցել է դեսպանի հետ, ում նախաձեռնությամբ է եղել հանդիպումը, եւ եթե կարող եք մի փոքր փակագծեր կբացեք այս մասով, քանի որ ըստ նաեւ ռուսական լրատվամիջոցների հնարավոր այդ փաստաթղթի մասին, որ շրջանառվում էր, կարող էր երակողմ լինել, ինչքանով դեսպանը այս մասով որևէ տեղեկություններ ուներ կամ կարողացավ ձեզ փոխանցել։ Ուրեմն մենք Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ հանդիպում եղել է, երեկ եղել հանդիպումը, խմբակցության խորհրդի կազմով ենք հանդիպել, բացի դրանից առանձին հանդիպումներ միջև դա էլ եղել են, այս հանդիպումը երկարացվեց այն պատճառով, որ Ռուսաստանի Դաշնության դեսպանը որոշակի անձնական խնդիրներ ուներ, մենք քննարկել ենք իրադրությունը, ներկայացրել մեր խմբակցության տեսակետները ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի մասին, քննարկել ենք նաև խորհրդարանական համագործակցության շրջանակներում համագործակցությունը, և իհարկե քննարկել ենք այն իրադրությունը, որ ստեղծվել է Հայաստանի շուրջ, և նաև կարևորել հայ-ռուսական համագործակցությունը որպես ռազմավարական գործընկերություն, խոսել ենք Միացյալ Զորախմբի մասին, սահմանապահ գործունեության մասին, կարծում եմ որոշակի նաև այսպես փակ խնդիրներ կան, որոնց մասին այսօր այստեղ ես չէի ուզի խոսել, կարծում եմ, որ հիմնական ուղղությունների մասին ես ասացի։ Փաստաթղթի մասով կարող եք մանրամասնել, քննարկվել է այդ հարցը հնարավոր փաստաթղթի ստորագրում։ Մեր կողմից հարցապնդում եղել է, դեսպանը որքան որ տիրապետում էր իրավիճակին, ասաց, որ ինքը լիարժեք մինչև վերջ տեղեկություն չունի դրա մասին։ Ազգորաթերթ։ Ես նորից ուզում եմ վերադառնալ հայտարարությանը, իշխող